Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հարգելի պատգամավորներ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 120-րդ հոդվածի համաձայն յուրաքանչյուր հերթական նիստերի չորեքշաբթի օրվա վերջին հիմնական նիստում կառավարության անդամները պատասխանում են պատգամավորների բանավոր հարցերին։ Հարցերից յուրաքանչյուրը պետք է վերաբերվի կառավարության մեկ անդամի իրավասությանը վերապահված ոլորտին։ Հերթագրված, սակայն դահլիճից բացակայող պատգամավորները զրկվում են տվյալ հարցի քննարկման ընթացքում հարց տալու իրավունքից։ Նիստն ավարտվում է հերթագրված վերջին պատգամավորի հարցին պատասխանելուց հետո։ Հարցերը տրվում են ըստ հերթագրման հաջորդականության։ Հերթագրում։ Հարգելի պատգամավորներ, մինչև հարցերին անցնելը, եկեք ողջունենք մեզ այցելած, հանում եք ձեր հարցը, հետաքրքիր է։ Բաց դռներ ծրագրի շրջանակներում Ազգային ժողով այցելած Երևանի բազմամասնագիտական պետական քոլեջի ուսանողներին և դասախոսներին ողջունում ենք, բարի գալուստ։ Էդգար Հակոբյան, հանում եք։ Հռիփսիմե Գրիգորյան։ Շնորհակալ եմ, Ազգային ժողովի մեծարգո խոսնակ, մեծարգո վարչապետ, հարգելի կառավարություն, քանի որ այսպես դասավորվեց, որ կարծես առանձնապես հարցեր չկան, ես ուղղակի առիթից կօգտվեմ ու կփոխանցեմ երեկ մեր Գյումրիում մեր քաղաքացիների հետ մեր տասնյակ շփումներից, իսկապես անձամբ գործընկերներիս հետ մի քանի տասնյակ շփումներ ենք ունեցել և համերգից առաջ և դրանից հետո։ Ուզում եմ փոխանցել իրենց շնորհակալությունը ու շնորհավորել բոլորիս, մեր պետությանը, մեր ժողովրդին, մեր կառավարությանը, պարոն վարչապետ, ձեր գլխավորությամբ ու մեզ բոլորիս Հայաստանում իսկապես մեծամասշտաբ, աննախադեպ այս միջոցառումների հաջող ու գեղեցկագույնս կազմակերպման առթիվ։ Մարդիկ մեզ ասում էին, որ իրենք խնդրում էին մեզ փոխանցել մեր բոլոր պաշտոնյաներին, պարոն վարչապետ, ձեզ ու մեր բոլոր գործընկերներին իրենց հպարտությունը։ Դժվար է բառերով փոխանցել, ուղղակի պետք էր տեսնել այդ մարդկանց դեմքերը, զգալ իրենց տրամադրությունը, զգալ այն երջանկությունը, ուրախությունը, որ երեկ տիրում էր Գյումրիում։ Ոչ մի բան, ոչ մի եղանակային պայմաններ, ոչինչ չէր կարող դա փոխել։ Ես ու իմ գործընկերները ուղղակի այդ զգացել ենք ու այս զգացողությունները երկար կմնան մեր հետ։ Ես վստահ եմ, որ ով որ երեկ այնտեղ ա եղել ու անգամ թեկուզ էկրաններով հետևել ա, ունի այս զգացողությունները։ Մի խոսքով շնորհավորում եմ բոլորիս ու շնորհակալ եմ յուրաքանչյուրին, ով որ այստեղ ունի իր ներդրումը։ Շնորհակալ եմ։ Հարց կար։ Ես շնորհավորում էի ու բոլորիս ու շնորհակալություն։ Շնորհակալություն, կարծում եմ արձագանք չի լինի և հարցերը ավարտվեցին, նիստը նույնպես, հարգելի գործընկերներ։ Վաղը բայց շարունակելու ենք, այո, խնդրում եմ ժամը 10-ին։